Այսօր կարծես մեր հոգու հինդու թախից միասին է արցունքի միջից նայում ջերմ ժպտում ենք մենք իրար մեր մեջ հուշերն են նույն վար ուրախ տխուր նույն խոհերը իսկ շուրջը տակ հայացքներ են դեմքեր էր այնքան հարազատ մենք ձեզ ասում ենք մնաք բարով մեր սիրելի ուսուցիչներ մեր հարազատ դպրոց հենց մեր օրեն ու լուսավոր տարիներ մենք ձեզ ասում ենք մնաք բարով մեր սիրելի ուսուցիչներ մեր հարազատ դպրոց հենց մեր օրեն Այսօրվանից մեր առաջ բացվում են ուրիշ ճամփաներ նոր Այսօրվանից կյանքն արդեն կանչում է մեզ նոր այլափեր Եվ սրտերում մեր հիմա ուրիշ հույսեր երազներ կան Այսօր հրաժեշտի օր է բայց եվ տոն մի նոր հանդիպման Մենք ձեզ ասում ենք մնաք բարով մեր սիրելի ուսուցիչներ մեր հարազատ դպրոց հենց մեր օրեն ու լուսավոր տարիներ Մենք ձեզ ասում ենք մնաք բարով մեր սիրելի ուսուցիչներ մեր հարազատ դպրոց հենց մեր օրեն Barón Y mucó ambantarre
վաղվի և բացի նոր ավելի գունակ և պայքար է ես։ Եվ ուզում եմ, որ այդ ձեր հետագա տարիներին մեր դպրոցի 9 տարիներ, որ անցկացրել եք այստեղ, ձեզ համար որպես հիշողություն լինեն բարդ գույների մեջ։ Հիշեք ձեր յուրաքանչյուր ուսուցչին, ձեր դաստեկին։ Տանեք նրանց ամենամարդկային ամենալավ գործերը։ Ես կարծում եմ, որ այս 3 տարիների ընթացքում, նամանավանդ այս վերջին 3 տարիների ընթացքում դժվար օրեր եք ունեցել միասին, եւ դուք եւ մենք ուսուցիչներով, բայց ամենակարևորը ամեն ինչ արել ենք, պայքարել ենք եւ տվել ենք այն ամենը, որ դուք կարողանաք ճիշտ քայլել կյանքի ուղիներում։ Ես կարծում եմ, որ այն գիտելիքները, որոնք ձեզ ուսուցիչները դիներ են, մենք չենք ամրջելու հետագա ձեր ընտրած կրթօջախներին։ Ոչ բարի լինի ձեր ճանապարհը, ոչ կանաչ լինի ձեր ճանապարհը։ Հիշեք, նոր քիչ առաջ մենք ծնողների հետ ձեր խոսում էինք այսօր, որ մենք երբեք ձեր չենք փակում։ Մենք ձեզ ճիշտ իրական գնահատական ենք տվել ձեր բոլոր արարածներին։ Ուզում եմ, որ այդպես ճիշտ էլ ապրեք, շիտակ ապրեք և շիտակ քայլեք կյանքում։ Իմացեք, արդարությունը միշտ հաղթում է, միշտ գիտելիք է, ուժով հաղթում է և բերում է այն լավ նպատակները, որոնք քայլերի ընթացքում դուք ունեցել եք։ Հենց այնպես չէ, որ մեր աշակերտներից այդ վերջին տարիներին ունեցան բազում հաղթանակներ։ Հենց այնպես չէ, Կոբանյան Էմինի հաղթանակը քիմիայի օլիմպիադայում հանրապետական։ Ես կարծում եմ, այստեղ իր ուսուցչի Գերտուրյանի դերը շատ մեծ է եղել։ Հենց այնպես չէ, Կարապետյան Զոյայի հաղթանակը պատմության օլիմպիադայում։ Հենց այնպես չէ, մեր Ասատյան Ամին, որ առաջին դասարանի քիչերիներով դասարան նորաբաց եղել է և միշտ պատվով կրել է իր կոչումը, և երեք չէ առաջորդ է հայլում ներկարացրել է իր ձեռքույթը։ Եվ մյուս բոլոր աշակերտները, եթե ուզում եք այնպես գրիպեմ, երեք մենք բոլորի պատվողներով հարգևատրել ենք, բայց ուզում եմ հիշեք, գիտելիքը և ազնվությունը և բարությունը միշտ մեր դպրոցում հաղթում են, և հաղթում են նաև ձեր շնորհիվ, սիրելի շրջանավարտներ։ 91 մենք շրջանավարտ ունենք, 54-րդ մեր դպրոցի շրջանավարտներն են դուք։ Ես կարծում եմ, որ բոլոր տեղերում էլ հաղթելու են։ Ես մի մեծ հաղթանակի մասին եմ ուզում խոսել, Եղազարյան Տիգրանը մեր 9-րդ B դասարանի մի քանի ամիս հետո որպես ուսուցիչ պիտի հանդես գա։ Ես այնքան հպարտ եմ, որ մեր աշակերտ արդեն մի քանի ամիս հետո որպես ուսուցիչ պիտի դասավանդի։ Հաստատ իր այդ օրերին դասավանդման ինքը բոլոր մեր ուսուցիչների սիրելի գործընկերներ ձեզ ներկայացնելու են, իսկ դասի ամեն մի բաժնի ծանր է իր իմիջը ձեր աշխատանքը։ Շնորհավորում եմ ձեզ, սիրելի հաճույք շնորհավորել մեր դասղեկներին, 9-րդ A դասարանի Իգեր Գևորգյանին, որտեղ 9-րդ A դասարան, դուք նրա առաջին շրջանավարտներն եք, որ ավարտեցնում են Իգեր Գևորգյանը։ Շնորհավորում եմ ձեզ, Իգեր Գևորգյան։ Հետագա դասարաններին միայն մի խորհուրդ, որ ձեր այդ նվիրվածությունը, ձեր այդ հոգակալությունը, ձեր այդ մարդկային բոլոր գծերը, որ դուք փոխանցում եք ձեր աշակերտներին, այնպես անեք, որ իրենք կարողանան դա գնահատել ու ձեր ներառել։ Շնորհավորում եմ ձեզ, Իգեր Գևորգյան։ Շնորհավորում եմ Իգեր Գևորգյան, ձեր 9-րդ B դասարանի հետ միասին։ Գիտելիքի առումով, թե իրենց մարդկային որակների առումով։ Շնորհավորում եմ Ընկեր Տուրյանը ձեզ։ Շնորհավորում եմ Ընկեր Սահակյան, չեմ տեսնում Ընկեր Սահակյան ձեզ։ Ոչինչ, համենայն դեպս Ընկեր Սահակյանին հաջողվել է իր դասարանում ստացել այնպիսի ընկերական մթնոլորտ, որ բոլոր ուսուցիչները ձեր դասան մտնելուց երբեք չեն հոգնում։ Շնորհավորում եմ ձեզ, ինձ Իգեր և Իգեր Սահակյան ձեզ։ Դե բարի երբ ձեզ, սիրելի 9-րդ սիրելի։
Դպրոցը ոսկե ժամանակ է, յուրաքանչյուր աշակերտի համար։ Հիշեք, պատահաբար ենք պատահում կյանքում, բայց անհրաժեշտաբար հրաժեշտ տալիս։ Որ այն մատնանշի ձեր նոր, լավապակայի ու կյանքի ճանապարհի սկիզբը։ Իսկ այժմ լսենք մեր իներորդիների, դիմավորեք իներորդ Անդասարան։ Ծանոթ պատյուկի մեջ է, առաջին դասարանից միջավին նեորդ դասարան մեկ ակերտ մարդում, այսպես էլ անցան ինը տարիները սիրելի դպրոցի և ուսուցիչների գրկում։ Այս պատմությունը, որ սկսեց ինը տարի առաջ, միամող շենքյակ է Իսկ մեր առաջին ուսուցիչները, որ մեզ տվեցին իրենց կյանքում իմենց կտորը, իրենց սերը, ճերմությունը։ Ազգում լույսն աչքերի, մայրաբար ուղեցին մեր սխալները։ Նրանցով բացի մեզ ինձ նաև շատ այլ մատղաշտիվեր են դասել հզոր ծարեր։ Նորակալություն մեր առաջին ուսուցիչները։
Ուրվաչին, ոչ է չխնայցի, որ մեզ տասրակեր ծրվող սերուժով։ Հրատանար ծարսիս եմ որ սեցի տեպիկյանցումից խաղվոր թուլ էր, ոտեղ մեզ է կաբաս իմա որեցին ասուզորուսուցիշները։ Սիրելի դասեքներ, որքան ջանք եք ստացել, որքան հուզվեր ու անհանգստացել, որ ձեր դասանը լինի լավագույնը, որ ձեր աշակերտներ լինեն ամենաառաջավորները, ողջ դպրոցում, ողջ երկրում։ Սիրելի դասեքներ եւ ուսուցիչներ, հրաշքը ձեր ձեռքում է եւ դուք այն փոխանցում եք մեզ։ Փորձենք պահպանել եւ մեր ամբողջ կյանքի ուղեկից դարձնել այս հիշորեն առանց ունասելու։ Սիրելի դասեքներ, սիրելի ուսուցիչներ, դուք այս գինը տայինի ընթացքում մեզ այնքան հարազատ եք, որ մեր ընտանիքի մի մաս ու մեր ընկեր եք դարձել, մեզ պարգևելով իսկական ընկերության համն ու հոտը, հիշողությունները, ուրախությունները ու դժվարությունները։ Հիմա մենք ամեն մեկս մի դաշնակցում հայ, դիտենք մեր մշակույթը, կրոնն ու պատմությունը, ավելին, մենք միասին անցել ենք դժվարին ճանապարհով, եւ այդ ճանապարհի կորուստների միջով, եւ այդ կորուստներից կպարտորեն վեր կայանալով ու փառաբանելով մեր տարական պատմությունը։ Շնորհակալ եմ, որ մի կողմից անդեր չեշտել եք հայ լինելու մնալու կարևորությունը, իսկ մյուս կողմից մեր մեջ զարգացել ու մեծացել եք լայն աշխարհայացք բոլոր ուղղություններով։
Սիրելի փոխնորեններ, որքան ջանք ու երանդ եք դրել մեր մեծ ամբավ դպրոցի պատիվը բարձր պահելու, մեր երբեմն մոլորված քայլերը վերահսկելու և ուղղորդելու համար։ Շնորհակալ ենք, որ մեր ճանապարհային լուսացույցն եք եղել, որ ճիշտ պահին կամ կանգնեցել եք կամ առաջ է բրդել մեզ, հիշեցնելով կարևորի մասին։ Սովորական ուսուցիչը պատմում է, լավ ուսուցիչը բացատրում է։ Բարձրակ ուսուցիչը ցույց է տալ Այսօր թողնում ենք ամենակարևորը, մեր կյանքի,
մեր մանկությունը, որը երբեք, երբեք չի մոռացվելու։ Բարերը ոսկերը խտացել են, դարձել են մի տեսակ ծաղկող ու հանգարող մեր ոգովներում, դասմունքների տեղադարակը և պատասխանատվության մարդկային զգացում։ Չէ, որ այսօր փակելու եք մեր կյանքից միայն, որտեղ կարող եք ուզել ծերավիճուն ունել, կենթադար ու չմտածել ոչինչի մասին։ I'm burning when you look at me and leave the trace.
in my dreams as well. My goodness. I found you, my goodness. My goodness. I found you. Ինչպես ես ոնց անցան, ոնց եկան, հեռացան օրերը դպրոցական, պայուսակ նստարան. Ինչ երազ էր, ինչ անուրջ, թե կատակ էր և թե լուրջ, թե հեքիաթ կախարդական և թե կյանք էր. Ու կարծես երեկ էր դեր, դասեր ու դասարաններ, ախ ես ոնց հեջեր մակել, իմ դասատուն են ճահել. Ու հնչեց զանգը, հնչեց, ու հնչեց վերջին անգամ, վերջին ծաղիկներով, ածաչկերը կարոտելու եմ ես դպրոցն ու բոլորին, բայց ինչ արած մնակ բարով. Եվ ինձ հետ միշտ կմնան անմորած, անբաժան հուշերը դպրոցական, օրագիր պահարան. Ինչ ուրախ էր, ինչ անհոգ, խոստովանի հնահական սուրտի. Եվ ասենք աչիկո պատմականի տեղի դանուզ առաջանս մեր երկեցից։ Ուրպաջիրո սաղաչես ու կստել զիսու ախըքեց ես մեզ մեղած և կեցուս է շնորի ողորմության յուրով, ամենակալ տերասպասներ կեցոյեղով որ միաց։ Պահպանի ջեղույս ավադացել ես Քրիստոս ես տրածմեր պահյա պահպանի է որդնիը, զաշակյատություն ես ես, նրանց տնողներին և ուսուցիչներին։ Ընդհովանյա սուբ է պատվական խաչիրը չոնի կաղարության։ Պրգյա ազատի այրև էր ևանոր տշնանգույն արժանվրիակողության պարավոր էր կեզ ընդհոր և ընցրքորդի այժն և միշտ իրավի դիարիսարի դմից ամմը, շնորալուն է վստահ եղեք, որ այդ գիտելիքները ամեն մեկի ձեր առաքելության շատ գերեցիկ շնորհիվ, հիշեցին մեր մահվանության հետ։
Աստվածօքնից որ դրոշնա
Amen.